Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ինչպես տեսակ վերջին օրերի հրապարակումներից, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ախորժակը այնքան է բացվել, որ արդեն իր երիտասարդության, ընդհանրապես ադրբեջանցիների հետ խոսելիս, արդեն անթաքույց ասում է իր առաջիկա ծրագրերի մասին։ Ընդհանրապես մենք պիտի միշտ իմանանք, այդ մասին արդեն երևի մի 6 տարի, 7 տարի ես ասում եմ, անընդհատ եմ ասում եւ ոչ միայն ես, իմ այլ գործընկերները եւս, որ Թուրքիան եւ Ադրբեջանը մեր առումով երբեք չեն թաքցրել իրենց ծրագրերը։ Միշտ ասել են, որ նրանք նպատակ ունեն ոչնչացնել հայկական պետականությունը։ Իսկ ինչ ասաց մի քանի ժամանակ առաջ Իլհամ Ալիևը։ Առաջարկում եմ մի փոքր այսպես լսել այդ մոտ 1 րոպեանոց նրա բարբաջանքը, որից հետո սկսենք պատասխանել նրան։ Therefore we don't want this generation. Мы хотим, чтобы молодое поколение Азербайджана знало свою настоящую историю. Поэтому, когда я говорю, что Зангезур – это древняя азербайджанская земля, это правда. Зангезур был передан Армении в 1920 году. Ранее он принадлежал нам. Когда я говорю, что Гейча или Сиван, как они его назвали, это азербайджанское озеро, это тоже правда. Достаточно посмотреть на карты начала 20 века, и вы не найдете там Сивана, но вы найдете там Гейча. То же самое и с самим Ереваном. Они уничтожили историческую часть Еревана. Наши предшественники жили там, это факт. Но это не значит, что у нас есть какие-то территориальные претензии. Да, я даже заявлял, что мы вернемся туда. Да, я говорил это, но я не говорил, что мы вернемся на танках. Если мы возвращаем Зангезурский коридор, если мы используем эту дорогу, думаю, что придет время, и мы вернемся и в Ереван. Դուք լսեցիք, որ Իլհամ Ալիևը շատ հստակ, անթաքույց կերպով ասաց, որ Արցախին վերջնականապես տիրանալուց հետո նրան պարտադրելու են, որ այդ խաղաղության պայմանագրով, որը խոստացել է Նիկոլ Փաշինյանը, բացվի այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի, Զանգեզուրի միջանցք բացվելուց հետո նրան կտիրանան ամբողջ Սյունիքի մարզին, հետո Արարատ, Վայոց Ձոր, Սևանալիչ, Սևանալիչի մասին լսեցիք, դա այդ քարտեզը հենց հիմա ես ձեզ այս պահին ձեր էկրաններին կերևա։ Դիտեք, ահա, սա այն քարտեզն է, որը Ադրբեջանը կազմել է, իդեպ վերջերս մոտ մի 10 օր առաջ քննարկվել է նաև Ադրբեջանի նախագահի ինքից ռազմավարական հետազոտությունների կենտրոնում և հետո արժանացել Իլհամ Ալիևի հավանությանը։ Ահա, դիտեք և պատկերացրեք, թե այն տարածքներում, Վայոց Ձորում, Սյունիքում, Արարատում, Գեղարքունիքում ապրող մեր հայրենակիցները թող շատ հստակ տեսնեն իրենց սպասվող ապագան։ Եվ այս իրականության մեջ ապագա կա, թե ոչ, ինչպես խոստանում է Հայաստանի Հանրապետության հայկական պետականությունը թշնամուն վաճառած Փաշինյանական ռեժիմը։ Եվ ինչ ենք մենք պատասխանում, մենք, եթե Հայաստանը չունի արժանապատիվ ղեկավարություն, ապա մենք արժանապատիվ հայերս պիտի պատասխանենք։ Ես այս պահին դիմում եմ Իլհամ Ալիևին որպես հայ ժողովրդի հայկական պետականության ներկայացուցիչ։ Նախ լսիր, քուրդ, քրդի և թուրքի ապորինի զավակ, պատահական չեմ ասում, մարդ, որը ծնվել է անհասկանալի պայմաններում, չգիտի իր իրական հայրենիքը որն է, չգիտի իր իրական ազգությունը որն է, քրդերն են, թե թուրքերն են, թե չգիտես ով է, մարդ, որը երեք չէ առաջին օրը ծնված պետության ներկայացուցիչ է, պիտի հասկանա մեկ պարզ ճշմարտություն. Հայկական պետականությունը սա է, Իլհամ Ալիև, և յուրաքանչյուր հայ կարող է սա յուրաքանչյուր ադրբեջանցու ճակատին ասել, և չվախենալով,
Ադրբեջան պետությունը առաջացել է ընդամենը մոտավորապես 102-103 տարի առաջ հրյա Լենինի, վրացի Ստալինի և թուրք Քեմալ Աթաթուրքի նախաձեռնությամբ։ Ինչու? Որովհետև ահա այս հատվածներում ապրող իրանական ցակում ունեցող Ազարի անունով պարսիկները երկար ժամանակ ընկել են թուրքական ազդեցության տակ։ Եվ որպեսի Լենինը, խորհրդային միություն ստեղծած Լենինը և քեմալական Թուրքիա ստեղծած Քեմալ Աթաթուրքը կարողանային Իրանից խլել Իրանի հյուսիսային շրջանները, որտեղ կան անսահման քանակությամ հանքահունքային ռեսուրսներ, ավելի կոնկրետ ուրանի հսկայական պաշարներ և նավթի պաշարներ, էլ չեմ ասում այլ հանքահունքային ռեսուրսներ, ստեղծեցին արհեստական մի պետություն, որի անունը նույն էր, ինչ իրանական ատրպատականի կամ, ինչպես պարսկերենում է հնչում, իրանական Ազարբայջանի անվան հետ նույն անում էր։ Ու որպեսի նույն անունը չստացվի, ատրպատական նահանգը, որը իդեպ ժամանակին եղել է հայկական շատ-շատ հազարավոր տարիներ առաջ, ատրպատական նահանգում ապրում են էթնիկ պարսիկներ, որոնք պարսկական Ազարի ցեղի ներկայացուցիչներ են։ Ազարի, ընդրում եմ չշփոթեք Ազերիի հետ։ Եվ այս պայմաններում Լենինը և Քեմալը ստեղծեցին Բաքվի շուրջ մի արհեստական պետություն, անունը դրեցին ոչ թե Ազարբայջան, այլ Ազերբայջան, մեկ տարի փոփոխությամբ, և այդ կերպ ստեղծեցին, լեգիտիմացրին արհեստական պետությունը։ Ինչու? Որպեսի ժամանակի ընթացքում Իրանի հյուսիսում ապրող Ազարիներին, պարսիկներին, այսինքն համոզեն, որ նրանք թուրք են, ազերի են, իսկ որպեսի համոզեն, սկսեցին տարբեր քարոշչական տեխնոլոգիաներ օգտագործել 70 տարի շարունակ։ Համոզելուց հետո սկսեցին արդեն մարդկանց համոզել նաև, որ պետք է անջատվել Պարսկաստանից և դառնալ Ադրբեջանի մաս։ Ահա իրականություն։ Չի եղել երբևէ Ադրբեջան կոչվող պետություն։ Մոլորակում երբևէ նման բան չի եղել։ Ազարբայջան կոչվող նահանգ է եղել Իրանի տարածքում, բայց Ադրբեջան կոչվող պետություն մոլորակում երբևէ գոյություն չի ունեցել։ Եվ Իլհամ Ալիև, ես քեզ առաջարկում եմ հետևյալը. գնա և Մոսկվայից, Կրեմլից հանիր Լենինի մումիան տար Բաքու, որպես քո պետության, Ադրբեջան պետության ստեղծողի և պաշտիր, կուրք սարքիր, այլ բան դուք չեք կարողանալ։ Իսկ ինչ վերաբերում է ահա այս տարածքին, մեր Արցախին, միշտ վստահ եղեք, սիրելի հայրենակիցներ, մենք կարող ենք վատ վիճակի մեջ ընկնել, մեզ կարող են դավաճանել, ինչպես դավաճանեցին 2020 թվականին, ինչպես մեզ թիկունքից խփեցին և ինչպես 2018 թվականի հոկտեմբերի 1-ին Նիկոլ Փաշինյանը և Իլհամ Ալիևը պայմանավորվեցին Դուշանբեում։ Այո, պատմության մեջ մենք ունեցել ենք նման դեպքեր, Նիկոլ Փաշինյանը միակը չի, մենք պատմության մեջ ունեցել ենք Վասակ Սյունի, պատմության մեջ ունեցել ենք Պետրոս Գետադարձ, պատմության մեջ ունեցել ենք այլ դեպքեր եւս, օրինակ Զանգեզուրի դեպքերը, երբ Միհր անունով հայ իշխանը կարողացել է կտրել Զանգերը եւ այդ կերպ փաստացի մենք չենք իմացել, որ թշնամին մտնում է մեր երկիր։ Բազմաթիվ նման դավաճաններ ունեցել ենք։ Հետագայում մի 100 տարի հետո Պետրոս Գետադարձի, Վասակ Սյունու և մյուսների կողքին կգրվի նաև Նիկոլ Փաշինյան անունը և նրա կողքի մի քանի ապազգային սրիկաների անուններ, բայց պետականությունը լինելու է, այդ Ադրբեջան չի լինելու։ Իլհամ Ալիևին ես երաշխավորում եմ, այդ հեքիաթները, որ մենք առանց տանկերի, ասում է, կմտնենք Սյունիք, հետո կվերցնենք Արարատը, հետո կվերցնենք Սևանը, հետո կվերցնենք Երևանը, երազումդ կտեսնես, Նիկոլ Փաշինյանին կվերցնես, այո, շուտով Նիկոլ Փաշինյանը կգա քեզ մոտ օգնություն խնդրելու,
Բայց նրանից բացի այլ ոչ մի բան չես կարող վերցնել։ Հայ ժողովուրդը կարող է երբեմն մոլորվել, կարող է երբեմն ընկնել ազդեցությունների տակ, կարող է սևեր ու սպիտակներ խաղացնել, կարող է նույնիսկ որոշ մի հատված զոմբիանալ եւ չհասկանալ ինչ է կատարվում, կարող է նույնիսկ մի հատված այնքան մոլորվել, որ իր ձեռքով կործանի իր պետականությունը, բայց հայ ժողովուրդը չի կործանվում։ Հայ ժողովուրդը դեռ վերականգնելու է, ահա այս Արցախը, այս ամբողջ Արցախը։ Ավելին ասեմ, հայ ժողովուրդը, հայոց պետականությունը ուժեղացնելու է։ Սիրելի հայեր, ամուր եղեք, երբեք մի մոռացեք, որ լինեք Նիկոլական, Քոչարյանական, Պողոսական, Պետրոսական, թե ինչ, դուք հայ եք, եւ ահա այս պետականության կրողն եք եւ պատասխանատուն եք միայն այս պետականության, եւ Արցախը եւս մեր երկրի, մեր հայրենիքի մի մասն է, երբեք մի մոռացել։ Եվ որքան էլ հաչա Ալիևը, քամին կփչի, շունը կհաչի, թող հաչեն շները, մեր պատմության քամին չի ավարտվելու։ Դուք միայն միասնական եղեք եւ թքած ունեցեք ցանկացած սև ու սպիտակ բաժանման վրա, առաջ, առաջ եւ միայն առաջ։